բարի լույս, տնորինը եկել է արդեն։ Ասենք թող գա տնորինը։ Ձեզ։ Բարեցեք։ Եկել ենք ձեզ բարի լույս ասենք։ Խնդրեմ, շատ միասին դուրս գրումը կազմակերպենք։ Երևանի մանկապարտեզներում յուրաքանչյուր օր վաղ առավոտից ժամը 8-ից պատրաստվում են առաջիկա օրվան։ Օրն սկսվում է խոհանոցից։ Տնտեսվարը, խոհարարը, բուժքույրը, օրվա սպառման սննդամթերքը ըստ սննդակարգի կշռում են, որ պահեստից հանձնեն խոհանոց։ Արդեն 2 ամիս է Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի կարգադրությամբ սննդի պահեստից խոհանոց հանձնումը կատարվում է նաև սաների ծնողների մասնակցությամբ։ Ստուգվում են սննդի որակը, պիտանելիության ժամկետը, չափաբաժինը։ Ինչն է ձեզ համար գովերը։ Այսպես արդեն ավելի թափանցիկ է, բոլորը տեսնում են, թե երեխաները ինչ են ուտում։ Թողնիկս տուն է գալիս, ասում եմ ալի ճաշկամ, ասում եմ ես կերել եմ, ճաշկերել եմ, եկել եմ, սովասիլ եմ։ Քաղաքապետարանն էլ անակնկալ այցերով է ստուգում մանկապարտեզների խոհանոցն ու պահեստները, սննդամթերքի պիտանելության ժամկետն ու որակը։ Օգոստոսի 23-ը 2010-ը։ Սա հասկանալ է, ջեմը խնդրեմ։ Հիմա ջեմը։ Բերում եմ, բերում եմ։ Երևանի քաղաքապետարանի վերահսկողության եւ հանրակրթության վարչությունների աշխատակիցները շաբաթական 10-ից 15 մանկապարտեզ են այցելում առանց նախորոք կազմված գրաֆիկի, որ նախադպրոցական ուսումնական հաստատությունների տնորենները կանխավ տեղեկանալու ոչ մի հնարավորություն չունենան, բայց մշտական զգոնության պատճառ իրոք կա։ Այնպես չի, որ որոշակի ժամանակահատվածի համար էր տրված այս կարգադրությունը, այն շարունակական է, անընդմեջ եւ ամեն օր պիտի լինի։ 2011-ի դեկտեմբերից կարգապահական տույժի են ենթարկվել 7 մանկապարտեզների տնորեններ, համար 130 նախադպրոցական ուսումնական հաստատության տնորենն ազատվել է աշխատանքից։ 2 օր առաջ մենք ականատես եղանք ուսումնասիրության ժամանակ մանկապարտեզում ամեն դեպքում տհաճ մի դեպքի, որի արդյունքում քաղաքապետի խիստ կարգադրությամբ ազատվեց մանկապարտեզի տնորենը աշխատանքից։ Ժամկետան սնունդ վերջ արդեն, ամենակոպիտ խախտումը առկա է մանկապարտեզում։ Սննդի որակի ու ժամկետի հսկողությունը խստացվել է նաև Երևանի քաղաքապետարանի ենթակայության հիմնական դպրոցներում։ Հունվարի 23-ին աշխատանքային հերթական խորհրդակցության ժամանակ քաղաքապետ Տարոն Մարգարյանը հանձնարարել էր կազմակերպել ստուգայցեր եւ խստորեն հետևել նաեւ դպրոցների բուֆետներին մատակարարվող սննդի ցանկը։ Համեմատվում են մատակարարների պայմանագրային պարտավորություններն ու մատակարարվածի որակը։ Ստուգումներին մասնակցում են նաև վարչական շրջանի ղեկավարները։ Նույնիսկ ժամկետի հետ վերջի օրերը որևիցե պատասխան չունեն։ Քաղաքապետի հստակ հանձնարարությունն է, որտեղ ուզում է լինի, ով ուզում է լինի, բոլորը հստակ պատասխանատվություն են կերել։ Քաղաքապետին պարբերաբար զեկուցում են ստուգայցերի արդյունքները, արձանագրված թերացումների դեպքում ձեռնարկվում համապատասխան միջոցներ։ Ի դեպ, ոչ միայն ստուգումների աշխատանքային գրաֆիկ չի կազմվում, այլև միևնույն մանկապարտեզում չեն բացառվում կրկնակի ստուգումները, անգամ 1-2 օր տարբերությամբ։